Avakhanu hertakan nisti orakarkhi arachin hartsa 2014 թվականի համայնքի բյուջեի առաջին երամսյակի եկամուտների եւ ծախսերի կատարման մասին հաշվետվություններ։ Քաղաքապետի խոսքով սովորաբար տարվա առաջին երամսյակը հարկերի հավաքագրման ասել է թե եկամուտների ապահովման առումով ամենադժվարն է, իսկ ամենադժվար հավաքագրվող հարկատեսակը հողահարկն է, որի երամսյակային կատարումը կազմել է 98.5%։ Ծախսային քաղաքականության մասին խոսելով քաղաքապետը տեղեկացնում է, որ ֆինանսական խնդիրների պատճառով որևէ ծրագիր կամ գործառույթ դուրս չի մնացել։ Երամսյակային կատարողականը եկամուտների մասով կազմել է 106%, իսկ ծախսային մասով 80%։ Սա էլ իր բացատրությունն ունի, ասում է քաղաքապետը։ Հպարություն չստեցին, որ մենք ինչ-որ ծախսեր ենք ունեցել ու չեն կարել 80%։ Սովորաբար պետք է 100-ին մոտիկ տոկոս լներ։ Ուղղակի ընդամենը հարցը կայանում է նրանում, որ այս ժամանակացույցի որոշ հոդվածներով կամ նախատեսվածից քիչ է ծախսվել առանց աշխատանքների ծավալներին վնաստալու տնտեսումներով, կամ էլ օրինակ ընդհանուր բնույթի հանրային ծառայությունների մասով նախատեսված 1,154,000 դրամի փոխարեն 82,800 դրամ է կատարվել։ Այս զուտ է հոդված օրինակ եմ բերում, որտեղ տարբերությունը շատ է քաղաքացիական ակտերի գրանցման գրասենյակի ԶԱԿՍ-ի ֆինանսավորումն, որ առաջի երամսյակի ֆինանսավորումը երամսյակի ավարտից հետո է եկել, հետևաբար նա ծախսային մասը կարտացոլվի արդեն երկրորդ երամսյակում, առաջինն էլ առաջի երամսյակի հետ միասին։ Ավականու անդամ Վարուժան Սիմոնյանն իր մտահոգությունը հայտնեց, որ հողի հարկի հավաքագրման մի փոքր թերացումը կարող է ազդել պետական միջոցներով համայնքներում սպասվող ծրագրերի իրականացման վրա։ Քաղաքապետն էլ նշեց, որ թերակատարվող գումարը մեծ չէ, բացի այդ դա զուտ ժամանակի առումով ընդամենը հավաքագրված գումարի մուտքագրման խնդիր է։ Օրակարգի հաջորդ հարցը ընթացիկ տարվա բյուջեում փոփոխություն կատարելու մասին էր։ Քաղաքապետանից առաջարկում են 250,000 դրամ հատկացնել Ալավերդու պաշտոնական կայքի վերազինման համար։ Տեխնիկական պատճառներով այս պահին կայքում հնարավոր չէ թարմացումներ կատարել։ Ուղղակի անալոգիայի համար ասենք, ոնց որ համակարգիչներն են սերնդափոխություն անում, պենսիոն 1, 2, 3, 4 եւ սերունդները փոխվում է, այսօր փաստացի մեր, երբ որ շատ համայնքներ պաշտոնական կայք չունեին, մենք առաջիններից էինք, հիմա դարել ցելա նաեւ ընդհանուր պահանջ եւ անհրաժեշտ է ունենալ, բայց այն առաջինը լինելու հանգամանքը այսօր բերելա նրան, որ մեր կայքի տեխնիկական հիմքը հնացել է։ Մյուս հարցը Սանայսար արթաղամասի 1 կոտորակ 13 շենքի 44 հասցեի տարած Նաջուբդան եղանակով օտարելու թույլտվություն տալու մասին էր։ Մեկնարկային գինը կազմում է 400,000 դրամ։ Այս գինը սահմանել է լիցենզավորված կազմակերպությունն, ասում է քաղաքապետը։ Ավականին միաձայն հաստատեց նաև օրակարգի այս հարցը։ Հաջորդ հարցը կրկին Սանայսար արթաղամասում համայնքային սեփականություն հանդիսացող աշտարակային վերամբարձ կռունկ Աջուրդան եղանակով օտարելու թույլտվություն տալու մասին էր։ Բանն այն է, որ այս կռունկը օտարելու է ներկայացվել եւս մեկ անգամ, կրկնակի Աջուրդի ներկայացնելու եւ կրկին չվաճառվելու դեպքում ըստ կարգի գործում է բաց հոլանդական Աջուրդան եղանակով օտարման կարգը։ Այս դեպքում սահմանված մեկնարկային գինը նվազում է, սակայն ըստ օրենքին չի կարող նվազել ավելի քան մեկնարկային արժեքի 50%-ը։ Բացի այն, որ կռունկի օտարումից համայնքը կստանա ֆինանսական միջոցներ, կլուծվի նաեւ անվտանգության խնդիր, որն ավելի կարևոր է, ասում է քաղաքապետը։ Մեզ հետաքրքրում է անվտանգության ապահովումը, որտեղ բազմաթիվ ահազանգ էր և առանց ահազանգ էլ չի կարող չմտահոգի, որ մի օր, եթե հանկարծ ինչ-որ մի արտակարգ իրավիճակ ստեցվի, վնասները անխուսափելի են։ Օրակարգի վերջին հարցը Երևանյան խճուղի N22 հասցեում հողատեսքի գործառնական նշանակությունը փոփոխելու համաձայնություն տալու մասին էր։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։